Դավիթ Նարմանը քիչ հետո ըմբշամարտի Գորգի վրային հայտնվելու։ Հունահռոմիական ըմբշամարտի հանրապետական առաջնությունում ուժերը փորձելուց առաջ մկաներն են մի լավ տակացնում։ 44-օրյա պատերազմում Շուշիի մատույցներում զոհված Վաչագան Մանուկյանի անվան գավաթի 35 կիլոգրամ քաշային կարգում են տղաները մրցում։ Վաչագան Մանուկյանը մեր հերոսն է, եւ մենք պարտավոր ենք ամեն տարի կազմակերպել Վաչագան Մանուկյանի մրցաշարը։ Շարժվում են դեպի տատամի ու ասում են, ով էլ որ հաղթի, շնորհավորելու են, քանի որ սպորտում ընկերությունն է կարևոր։ Հակառակորդիս հաջողություն եմ հաղթում։ Հայաստանի շուրջ 200 ըմբիշ Վաչագանի ծննդավայրը Շմիածին է եկել մրցաշարին մասնակցելու համար։ Այսօր հուլիսի 7-ին նրա 31-ամյակն է։ Հայրը, բանաստեղծ Խաչիկ Մանուկյան ասում է, որդին սիրում էր սպորտը։ Բաղեր է, բայց ոչ կոնկրետ ըմբշամարտով, բոքսեր պարապել տարբեր, այդպես ինքը իրեն կոփում էր, անընդհատ էր ուզում ֆիզիկապես ուժեղ լիներ, եւ իր այդ ուժը ինքը ճիշտ տեղին էր ծառայեցնում։ Երբ ընթերցում ես նրա տողերը, նրա հշապատումները, նրա բանաստեղծությունները, ինքնին համոզում ես, որ Վաչագանը ինչպես հոգևոր հասնության մեջ, այնպես էլ մտավոր ֆիզիկական հասնության մեջ հասել էր կատարելության։ Տրվում է Խաչիկ Մանուկյանին հայրենասեր զավակ մեծացնելու եւ հայրենիքին ամենաթանկը նվիրելու համար։ Շնորհակալ եմ։ Վաչագանի հայրը ավելացնում է, այս տղաներից նաեւ որդու կարոտն է առնում։ Կարոտի փարատումը ունենալ այսպես երեխաների մեջ, նրանցով, ովքեր անընդհատ հնչեցնում են Վաչագանի ստեղծագործությունները, իր անվան առաջնությունն են կազմակերպում։ Ու Վաչագան մարտիկը խիզախողը, իր մեջ ամփոփեց մեծ ընդժդեի գաղափարախոսությունը։ 44-օրյա պատերազմում զոհվածներին նվիրված խաչքար է տեղադրվել Էջմիածնի թիվ 3-րդ դպրոցի բակում։ Այստեղ է սովորել Վաչագանը, հիմա նրա ստեղծագործություններն են հնչում այստեղ։ Կեսին երկջախ, կիսված, երկգագաթ մեր խորհրդանիշ Սուրբ Լեռան նման։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Եվանի Ղանդիլյան, Հայլուր։ Նայեց ու ասաց.